200 ջինսերով։ Էլա, դե վազի օշնա։ Սպա վազի, I'm waiting։ Վազի, վազի։ Փախի, փախի, փախի։ Փախի, փախի, փախի։ Փախի, փախի, փախի։ Փախի, ջուր մի եղի շատ, էլա ջան, կմրսես։ Մի քիչ հետո կմրսես արևս։ It's cold. And I don't have a pants for you. Ella. Տեսար անիկ։ You're cold now?